Առավոտյան ժամը 8-ի տվյալներով կորոնավիրուսով վարակվածների թիվը 30 է, որից մեկն ապաքինվել է։ Նոր դեպքերից մեկն արձանագրվել է Երևանի արտադրական ձեռնարկություններից մեկում։ Գիշերն աշխատանքներ են տարվել պարզելու նրա հետ շփման շրջանակը։ 30 դեպքից 19-ը Էջմիածնում նշանադրության հետ փող կապակցված անձինք են։ 3 ժամը 23-ից Էջմիածնի ելումուտը սահմանափակված է, գործում է 3 անցակետ, որտեղ պարտադիր չափում են մարդկանց ջերմությունը։ 129 քաղաքացու մոտ ջերմություն արձանագրվել է, նրանց խնդրել են վերադառնալ տուն և մեկուսանալ։ Վարչապետը սակայն հայտնել է, որ ջերմությունը դեռ չի վկայում, որ նրանք վարակագիր են։ Ուզում եմ այդ քաղաքացիներին շնորհակալություն հայտնել համագործակցության համար և համագործակցային մոտեցման համար, և ասել նաև, որ այն փաստը, որ իրենք ջերմություն ունեն, դեռ ոչ մի բան չի նշանակում։ Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը կոչ է անում մնալ տանը, քաղաքից դուրս գալ միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, մեքենաների հերթեր ու կուտակումներ չառաջացնելով անցակետերում։ Քաղաքի ելքերն ու մուտքերը փակելու իմաստն ու տրամաբանությունն է, որ միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում բնակիչները լքեն քաղաքը և լքողների նկատմամբ հնարավոր լինի հսկողություն սահմանել, ասել է քաղաքապետը։ Շարժը շատ մեծ է, մենք ուղերձով անընդհատ հանդես ենք գալիս, որ մարդիկ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում միայն լքեն քաղաքը կամ մտնեն քաղաք, որովհետև այս պահին իսկապես հոսքն ու հերթերը շատ են, հուսով եմ, որ առաջին օրն է դեռ սովոր չեն, ժամանակի ընթացքում կկարգավորվի։ Այսօր ժամը 15-ին կառավարության արտահերթ նիստում քննարկվելու է Հանրապետությունում արտակարգ իրավիճակ հայտարարելու հարցը, ապա հաջորդելու է Ազգային ժողովի արտահերթ նիստը, որտեղ որոշումը պետք է քննարկվի և ընդունվի քվեարկությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի փոխանցմամբ ստեղծված իրավիճակով պայմանավորված արտակարգ դրության որոշումը ըստ ամենայնի կկայացվի։ Կառավարության նիստում մանրամասն խոսակցություն տեղի ունենա, շատ մանրամասներ կհնչեն, որից հետո իրավունքի ուժով կհայտարարվի Ազգային ժողովի նիստ, այնտեղ էլ նաև պատգամավորների հարցերին կպատասխանեն։ Այս գիշեր Հռոմից չարթերային թռիչքով Հայաստանի քաղաքացիները ժամանել են Երևան և մեկուսացվել հատուկ բնակության վայր 14-օրյա կարանտինային ռեժիմի։ Ժամանելուց հետո բարձր ջերմություն ունեցողներ չեն եղել։ Ազգային անվտանգության ծառայությունը վարչապետին զեկուցել է, որ եթե նույնիսկ մեկ ամիս Հանրապետություն որևէ բան չներկրվի, սննդամթերքի պակաս չի զգացվի։ Միաժամանակ վարչապետը շեշտում է, որ բեռնափոխադրումները պահպանվում են և Պարենի ներմուծման արգելքի սցենար չի քննարկվում։ Այս պահի դրությամբ մեկուսացված է ավելի քան 300 քաղաքացի, ևս 300 մարդու մեկուսացման համար տարածքներ են պատրաստվել։ Վարչապետի և նրա տիկնոջ մոտ վարակը երկրորդ թեստով նորից հերքվել է։ Փաշինյանը 3 հայտարարել էր, որ կորոնավիրուսով վարակագիր Մեղրիի բնակչի հետ ինքը ոչ սերտ, սակայն շփում ունեցել է Վայքում քարոզարշավի ժամանակ։ Երկրորդ թեստի պատասխաններին, որոնք ստացվեցին գիշերը ժամը 3-ի մոտակայքում, եւ բարեբախտաբար պատասխան էին, ես առավոտից արդեն աշխատանքի վայրում եմ։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը կոչ է անում չթիրախավորել որևէ մեկի անձնական կամ ընտանեկան կյանքը և խնդրում է դադարեցնել Էջմիածնում կորոնավիրուսով վարակված կնոջ արժանապատվությունը նսեմացնող քննարկումներն ու նրան ուղղված վիրավորանքը։ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ ապահովվում է մայրաքաղաքի հանրային տրանսպորտը՝ ավտոբուսներ, տրոլեյբուսներ, մետրոյի վագոններ, ինչպես նաև հասարակական տրանսպորտը սպասարկող մասնավոր ընկերությունների միկրոավտոբուսներ։ Ժողովուրդը կարող անվտանգ 7-րդ արդեն։ Մոսկվայում ձերբակալվել է մարտի 1-ի գործով քնչական խմբի նախկին ղեկավար հետախուզվող Վահագն Հարությունյանը։ Գործողություններ են ձեռնարկվում նրան արտահանձնելու համար։ Հարությունյանը մեղադրվում է մարտի 1-ի գործով կարևոր ապացույցներ կեղծելու, անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած պաշտոնյական լիազորությունների չարաշահման և բռնությամբ զուգորդված պաշտոնյական լիազորություններն անցնելու մեջ։ Նա չի ընդունում մեղադրանքը։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը դիմել է Վճռաբեկ դատարան, միջնորդելով Բեկանել նախկին զին դատախազ Գագիկ Ջհանգիրյանի եղբոր Վարդան Ջհանգիրյանի մեղադրական դատավճիռը։ 2008-ի հետընտրական իրադարձություններին վերաբերող վճռով Ջհանգիրյանը դատապարտվել էր 3 տարվա ազատազրկման։
ըստ դատախազի պատշաճ ստուգման եւ գնահատման չեն ենթարկվել գործի փաստական հանգամանքները, իսկ քրեական գործում առկա չէ արժանահավատ ապացույցների բավարար այնպիսի համակցություն, որը թույլ կտար ապացուցված համարել Ջահանգիրյանի կողմից իրեն մեղսագրված առարկները կատարած լինելու հանգամանքը։